Ar Jereka Augustosi, Jerkuste Metsiro, Bahtanaks Bosaguts, Armesi, Federation, Handisatesin Asume, Bari Jereka! Այսօր տեղի կունենա կշրման արարողությունը, որը ներկայացնում է արվեստի 17-րդ վարկանշային մեծ մրցաշարը։ Իհարկե, տեղի կունենան բազմաթիվ անակնկալներ, անակնկալներին հաջորդելու են վաղը օգոստոսի 3-ին, ժամը 19-ին, այս նույն տարածքում, ռինգ, մենամարտ, մարտեր առանց կանոնների, դա չի լինելու ներկայացում, չի լինելու շոու ծրագիր, պարզապես լինելու է լավագույն 17-րդ մրցաշարը։ Տեղեկացնենք, որ մեր մարզիկները պատրաստ են կշռման արարողությանը, իսկ մեր հանդիսատեսը պետք է ողջունի իր ծափարությունով, և եթե պատրաստ է, ուրեմն ողջունում ենք լավագույն մարզիկներին, ողջույն, բարի երեկո։ Տեղեկացնենք, մենամարտին մասնակցելու են Հայաստանից, Իրանի Իսլամական Հանրապետությունից, Վրաստանից ժամանած մարզիկները։ Եվ այսպես այսպանին տեղի կունենա կշրման արարողությունը, և սիրով եմ արդակեմ տրամադրում Արմևսի կազմակերպության նախագահ Հայկ Ղուկասյանի։ Ֆեդերացիայի փոխնախագահ Տիգրան Միքայելյան։ Մրցաշարի գլխավոր մրցաբար Խաչիկ Գևորգյան։ Այս պահին հիշեցնենք հանդիսատեսին ձեր յուրաքանչյուր ծափարությունները, ոգևորություն կտան մեր բոլոր մարզիկներին։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, այսօր Արմեսին ներկայացնում է Հայաստանի, Իրանի և Վրաստանի մարզիկներին։ Նրանք դերևս առջևում կգտնվեն, և իհարկե այս պահին նրանք պատրաստում են կշռման արարողությանը, բայց ձեր ծափարությունները, ձեր պատասխանատվությունները, յուրաքանչյուրի անունները լսելուց պետք է ոգևորեն յուրաքանչյուր մարզիկին։ Իսկ այս պահին Հայաբարի ծափարեք Արմևսի բոլոր մասնակիցներին և մարզիկներին։ Յուրաքանչյուր սպորտաձև սկսում է մանկությունից, իսկ մանկությունը սկսում է դերևս իրենց տարիքից, և այսպես Մերշադե Հեդայթի Իրան։ Որը ներկայացնում է Հայաստանը, Այլաս Ջաֆար Թաղիփոս, Իրան։ Ուշադրություն, 64 կիլոգրամ։
Մեխանի մենամարտ, ոչ շոու, ոչ ներկայացում, ոչ հա, այլ պարզապես լավագույն մենամարտ այս տարածքում վաղը օգոստոսի 3-ին ճիշտ ժամը 19-ին հենց այստեղ հենց այս նույն տարածքում իսկ այս պահին ներկայացնում ենք հաջորդ մարզիկներին որոնցից մեկը հյուրի կարգավիճակում է մյուսը ներկայացնում է Հայաստանը եւ այսպես եւս մեկ անգամ կարելի է ողջունել ցանկացած մարզիկի գրեթե իր հասանելի ծափահարություններով Սեդ Միլադե Սալիմի իրա Ուշադրություն 70 կիլոգրամ Հայաստանը ներկայացնում է հաջորդ մարզիկին իսկ որքան է կշռվելու նա կիմանա հենց այս պահին Թարգո Վասատրյան Yusuf'e Celodari İna Yavaşes Batsun Յուրաքանչյուրի կազմվածքից կերևում է, թե վաղը ինչ է լինելու ռինգում, ամեն ինչ դեռևս արջևում է, մի քանի ժամ լույսը բացվում է, այստեղ, այս նույն տարածքում հավաքվելու է շատ մեծ ռինգը, լույսային և ձայնային էֆեկտներ, իսկ նրանց լավագույն էֆեկտները զգացվելու են նրանց բրուստերի մեջ, և այսպես ներկայացնում ենք նաև հակառակորդին, Գեղան Վարդանյան Reza Kavyan Ekşince Ուշադրություն 77 կիլոգրամ Ուշադրություն Հայաստանը ներկայացնում է Միշա Դիլանյան 71 և 400 Իրանի իսլամական հանրապետությունը ներկայացնում է Վահիդե Ազամի
Իշես եմ արդեն ագույնը, որովհետև ես ականատես եմ թե բեմում եւ թե բեմի, եթե ամասում թե ինչ է կատարվում։ 77 եւ 500 ներկայացնում է Սարգիս Պարտանյան։ Յոթանասուն չորս ինը հարյուր Իսլամական հանրապետությունը ներկայացնում է Մուստաֆա Բաղերի։ Յոթանասուն վեց և 300 ներկայացնում եմ Հայաստանը ներկայացնող մարզիկին, որի քաշը կիմանան հենց հիմա, եթե լսենք հանդիսատեսի շատ ջերմ և սպորտային ծափահարությունները։ Սամվել Սարգսյան։ Յոթանասուն չորս և 400 ուշադրություն Իրան Իսլամական Հանրապետությունը ներկայացնում է Ռուհուլլա Ջամշիդի։ Ուսուն 3 և 600 Ուշադրություն Վահե Թադևոսյան։ Ճիշտ 80 կիլոգրամ։ Իրանի Իսլամական Հանրապետություն Մահմուդի Մահմուդե Մազի։
պահին դուրս է գալիս մեր մարդական միջամտած կշերքի մոտ։ Նրա արտաքին տեսքը թերևս լինելով սպորտային, բայց վաղը անձամբ ես և ֆեդերացիայի նախագահան, ինչպես նաև վնասած բոլոր մարզիկները խոստանում են կենդանի մենամարտ այս տարածքում։ Հիշեցնենք, դա չի լինելու շոու, պարզապես լինելու է շատ մեծ սպորտային ծրագիր։ Արմեսի 17-րդ մեծ մենամարտը վաղը օգոստոսի 3-ին ժամը 19-ին հաղթարած զբոսայգու, հենց այս տարածքում։ Իսկ Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկի հետ մենամարտի վաղը դուրս կգա, իսկ մինչ այդ այս պահին կշրջան արարողության դուրս կգա, հենց նա, որը ներկայացնում է Վրաստանի Հանրապետությունը, Գյորգի Տաբազե։ Մեծ մենամարտ վաղը օգոստոսի 3-ի ժամը 19-ին հաղթանակ զբոսայգու հենց այս տարածքում ևս մեկ անգամ հիշեցնենք լույսային և ձայնային լավագույն էֆեկտները շատ մեծ ռինգ, որտեղ մենամարտելու են Հայաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի լավագույն մարզիկները։ Այս պահին Իրանի Իսլամական Հանրապետությանը կշրջման արարողությանը ներկայացնում է հաջորդ մարզիկին, Ալիե Ռեզայե։ Ուտյուն երեք և երեք հայուր։ Չիշտ մարդը չիշտ է կշրպում է հայուր երկու կիլոգրամ։ Իրանի Իսլամական Հանրապետություն, Մուստաֆա Քամքար։ Եվ այսպես 84 և 400։
Կներեք, ես գիտեմ արգելվում է ինձ հարց տալը, նկարելը, ինչ-որ լավ բարձր անուններ տալը, բայց պետք է մի բան անենք։ Что ты сможешь сделать во время боя? Եթե հնարավոր է, դայ բոք շտո, խարոշո, դերիչ Վրաստանի Հանրապետությունը ներկայացնում է, այս մարզիկին իսկ պաղի ինչ է լինելու կտեսնենք, վաղը օգոստոսի 3-ին ժամը 19-ին իհարկե այս տարածքում, մենամարտող զույգ են այս պահին Բերդիա Վիբլյանի Վրաստան և Մուստաֆա Քամքար Իրան։ Եվ ես մեզ հաջորդ մենամարտող զույգիս ներկայացնում ենք այն մարզիկին, որը ներկայացնում է Վրաստանը, Շոթա Բեթլեմիզը։ Кто будет завтра? Я выиграю на бой. Обязательно будете выиграть? Обязательно буду выиграть. Но надо сказать 100%. Да, 100%. Спасибо. Тесенте. Ай, старте. Бот. Точно ваше то. Но мы рабы охтанные, мы рабы охтанные. Ես աստոն հուշ աստոն իրան կմորդեմ, սպանեմ իրան։ Կապշունի, հայացվածը մեծ է, արպայնի բերերեցը ողջունում է բոլոր մարզիկների։ Արմենի կազմակերպության նախագահ Հայկ Ղուկասյան։ Ողջունում եմ իմ հայրենակիցներին, ողջունում եմ այստեղ ներկա գտնվողներին, տեղեկացնեմ, որ վաղը այստեղ իրոք լինելու շատ թեժ։ Սա միակ կազմակերպություն է, որը Հայաստանում կազմակերպում է պրոֆեսիոնալ մենամարտեր, որի մենամարտերը ցուցադրվում են ամբողջ աշխարհով։ Արմենի կետքում պաշտոնական կայքով ուղիղ եթերում լինելու է վաղվա մենամարտը։ Տեղեկացնեմ, որ վաղը մենամարտելու են այն մարզիկները, որոնք աշխարհի տարբեր երկրներում ներկայացնել են Հայաստանը։ Մեկ շաբաթ առաջ Թուրքիայում Սարգիս Վարդանյանը հաղթեց թուրք մարզիկին։ Նա վաղը նույնպես մենամարտելու է։
Այնպես որ նմանատիպ միջոցառում աշխարհի տարբեր երկրներում կազմակերպում են բավականին մեծ գումարների շնորհիվ։ Իսկ այստեղ Հայաստանում Արփայտի ֆեդերացիայի ժողովրդին նվիրում է անում, որ նա ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա կարողանա գալ և նաև և օգտվել մեր վաղվա հայ մարզիկներին և օտարերկրյա մարզիկներին։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս վաղվա միջոցառման կապակցությամբ և ցանկանում եմ անվնաս մենամարտել մեր բոլոր մարզիկներին։ Շնորհակալություն։ Իսկ մենք մնում ենք ասել պարզապես, կհանդիպենք վաղը ժամը 19-ին։ Շնորհակալություն։